սեպտեմբերի 17-ին տեղի ունեցած ընտրությունների արդյունքները եւ 2023 թվականի սեպտեմբերի 17-ի Երևան քաղաքի ավականու ընտրությունների արդյունքում ձևավորված հանրապետություն եւ քաղաքացիական պայմանագիր խմբակցությունները Հայաստանի Հանրապետության ինքնիշխանությունը, ժողովրդավարությունը եւ անվտանգությունը համարելով գերագույն արժեքներ եւ նպատակ ունենալով Երևան քաղաքը դարձնել եվրոպական մոդելի, մարդկանց համար հարմար եւ հասանելի քաղաք, կյանքի կոչել Հանրապետություն եւ քաղաքացիական պայմանագրի կուսակցությունների նախընտրական ծրագրերը որոշեցին սկսել համագործակցություն ինպաս Հայաստանի Հանրապետության մայրաքաղաք Երևանի զարգացման եւ երևանցիների բարօրության։ Ուշագրի տեքստը ես ձեզ ներկայացրեցի, հարգելի գործընկերներ, մենք քննարկել ենք մեր գործընկերների հետ համագործակցությունը եւ հաշվի առնելով ընտրությունների արդյունքները Երևան քաղաքի կառավարումը իրականացնելու ենք միասին պատասխանատվությունը կիսելով։ Հարգելի գործընկերներ, այժմ սկսենք հարց ու պատասխանի փուլը։ Խնդրեմ առաջի հարցի համար իրականում եմ Փայլակ Վայրաձյան։ Պարոն Ավինյան, կհստակեցնեք, ինչ է իրենից ենթադրում միասին համագործակցությունը, փաստացի նշանակում է, որ իշխանություն հա ձևավորվում է երկու ուժերից, դա նշանակում է, որ պաշտոնները բաժանվելու կամ տրվելու հանրապետության կուսակցությանը, եւ պարոն Զենալյան, սա էր այն գինը, որը պիտի վճարեիք հա համագործակցության համար։ Շնորհակալություն հարցի համար։ Միանշանակ այս ուշագիրը նշանակում է, որ Երևան քաղաքի կառավարումը քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը եւ հանրապետություն խմբակցությունները իրականացնելու են միասին եւ դա նշանակում է, որ գործադիրում նշանակումները նույնպես իրականացվելու են միասին եւ փոխհամաձայնեցված եւ կառավարումը ընդհանուր իրականացնելու են այս երկու խմբակցությունները միասին, որի վերաբերյալ մենք արդեն ներկայացրեցինք հուշագիրը, բոլոր հետագա մանրամասները կարծում եմ արդեն հետագա նիստերին ավականու պարզ կլինեն, բոլոր դետալները հետագայում արդեն ի հայտ կբերենք։ Չէ, կներեք, փոխքաղաքապետի պաշտոն բաժին հաստատել է հանրապետության Հայլակ ջան, եւ բոլոր այդ մանրամասները ամեն նիստի հետ կարծում եմ հայտնի կդառնան։ Այս բոլոր հարցերը արդեն վերաբերում են մեր ներքին քննարկումներին եւ այդ ներքին քննարկումների արդյունքում մենք կներկայացնենք բոլոր պաշտոնյաներին, ովքեր որ պետք է ստանձնեն պատասխանատվություն գործադիրում։ Նախ իմ շնորհակալությունն եմ հայտնում Երևանի քաղաքացիներին, ովքեր մասնակցել են քվեարկությանը եւ ձևավորել են Երևանի կառավարման մարմինը, Երևանի ավականին։ Շնորհակալություն եմ հայտնում բոլոր նրանց, ովքեր որ քվեն տվել են հարաբերական կուսակցությանը։ Երևանի ժողովուրդը իրավասու էր ընտրելու առաջնային մանդատով ոշտված Երևանի քաղաքապետ։ Եվ նաեւ կարող էր քաղաքապետ ընտրելու լիազորությունը նորթավորված իրականացնել, պատվիրակելով ավականու անդամներ։ Երևանի ժողովուրդը որոշեց ընտրել երկրորդ տարբերակը։ Երևանի ժողովուրդը, ընտրողները, քաղաքապետ ընտրելու լիազորությունը վերապահել են մեզ ավականիներիս։ Եվ մենք առաջնորդվելով Հայաստանի շահով, առաջնորդվելով Երևանի շահով, առաջնորդվելով Սահմանադրության նախաբանի սկզբունքներով, առաջնորդվելով իրավական, ժողովրդավարական, սոցիալական պետության հիմնարար սկզբունքներով որոշեցինք Երևանում ձևավորել կառավարման մարմիններ։ Գուցե իդեալական տարբերակը չի, սակայն իշխանություն ունենալը
իրավական որոշակյության, իրավական կանոնության սկզբունքների ապահովմանը կոչված եւ այն շատ շատ ավելի համանդրական է լավ վիճակը, քան իշխանություն ունենալը։ Եվ մենք հայտարարեցինք, որ քվեարկել ենք դրա օգտին։ Մենք ամբողջ կարոզարշավի ընթացքում հայտարարել ենք մեր սկզբունքների վերաբերյալ, ինչ է նշանակում համագործակցություն, ինչ է նշանակում կոալիցիա, եւ մենք այդ սկզբունքների պահպանմամբ առաջնորդվելով ձևավորեցինք այս համագործակցությունը։ Դա նշանակում է նաեւ պատասխանատվության կիսում, իսկ գնի վերաբերյալ լիազորությունները, որոնք իրականացվում են ինստիտուտների միջոցով, իրականացվելու են պետական պաշտոնատար անձանց միջոցով։ Եվ դա այդ պետական պաշտոնները կարկանդակ չէ, դա ծառայությունը եւ ծանր աշխատանք է, դա պատասխանատվության ստանձնում է, եւ դա եւս մեկ անգամ կրկնեմ, դա շնոր պարգև չէ որևէ մեկին տրված, դա պատասխանատվության ստանձնում է։ Հանրապետության կուսակցությունը խորհրդակցելով որոշեց ստանձնել այդ պատասխանատվությունը Երևան քաղաքում, իրականացնելու համար կառավարում։ Սա ձեր հարցի պատասխանն է, շնորհակալություն։ Ազատություն Նարինե Ղալեչյան։